Բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ բոլորդ լավ եք։ Ես էլ եմ շատ լավ, շատ լավ տրամադրություն ունեմ, բարձր, պատրաստվել եմ, ինչպես տեսնում եք, այսպես զուգվել, զարդարվել եմ, ինչպես ասում ա, ու ուր ենք գնում մենք ընտանիքով, հրավիրված ենք իմ շատ սիրելի հետևորդներից մեկի տուն, ով բնակվում է Արմավիրում, Հոկտեմբերյան քաղաքում։ Այսպես պետք է գնանք, հանդիպենք ու հետ գանք։ Շատ ուրախ եմ, որ հանդիպելու եմ այդպիսի լավ մարդկանց, շատ ուրախ եմ, որ այդպիսի մարդիկ կան իմ կյանքում, շատ ուրախ եմ, որ իմ հետևորդները այդքան լավն ու բարին են։ Սիրելիս, կնայես վիդեոն, ողջունում եմ քեզ, մինչև գալս, ուրախ եմ, որ հանդիպելու ենք, չես էլ պատկերացնի, հուզված, ուրախ, այսպես դրական լավ էմոցիաներով գալիս ենք ձեզ տեսնելու։ Դե ինչ, հեսա դուրս կգամ, մի հատ ամբողջական իմ տեսքը ցույց կտամ, եղանակը փոփոխական ա, մեկ արև ա, մեկ բան ա, այդ, մեկ անձրև էր եկե գիշերը, հիմի արևը հելավ, նորից հետ գնաց։ Ամեն դեպքում, հագել եմ կիսաթև, բայց լրիվ կիսաթև չէ, էսպիսի երկար, բայց վրայից հագնելու եմ, վերցրել եմ ինձ, ջինս եմ հագել, ջինսից իմ վերևը։ Հիմա նորից արևը դուրս եկավ։ Դե ինչ, մեզ բոլորիս բարի օր եմ մաղթում, շնորհակալ եմ, որ դուք այդքան լավն եք, շնորհակալ եմ, որ իմ կյանքում կան այդքան լավ, բարի, դրական ու ազնիվ հետևորդներ, սիրում եմ բոլորիդ, շատ, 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 շատ ուրախ եմ, տրամադրությունս, ոնց հասկացաք, շատ բարձր ա։ Շնորհակալ եմ ձեր գեղեցիկ մեկնաբանությունների, սիրո համար ինձ ու իմ ընտանիքի հանդեպ։ Դե ինչ, եկեք ստեղ անջատեմ, ճանապարհը կնկարեմ, ինչը որ կկարողանամ կնկարեմ, դե բնականաբար, եթե իրենք չեն ցանկանա, իրենց չեմ նկարի, ես ոչ ոքի չեմ նկարում առանց իրենց թույլտվության։ Համաձայն են, թող նկարահանվեն, ոչ, ոչ, նորմալ, սովորական, բնական երևույթ ա, սիրելիներս, դրա համար, ովքեր որ չեն նկարվում, չեն նկարվում։ Սա իմ վլոգն ա, իմ ընտանեկան վլոգն ա, մենք նկարվում ենք, դիտեք մեզ։ Նորից եմ ասում, սիրում եմ բոլորիդ, առայժմ։ Դուրս եմ գալիս, մի հատ նկարեմ իմ ընդհանուր տեսքը, տեղադրեմ, կտեսնեք։ Այսպես որոշել եմ այդպիսի վիդեոներ միշտ անեմ, որ հանկարծ պատրաստվում դուրս եմ գալիս, նայեք, դուրսը հավես ա, տաք ա, բայց արևը գնաց։ Հիմա ցույց տամ իմ ընդհանուր տեսքը շորտ տարբերակով, բայց վիդեոյում է կթողնեմ։ Սա էլ ես, ողջույն։ Սա էլ իմ ընդհանուր տեսքը, այսպես։ Այս պայուսակս, ռյուկզակս եմ վերցրել, այսպես։ Սա էլ, եթե կարիքը լինի, վերխս։ Սա էլ իմ տեսքը, սիրելիներս։ Այսպես կգնանք, մեր համար հրաշալի օր կունենանք, արևն էլ, ինչպես տեսնում եք, հելավ, հրաշալի օր ու տրամադրություն բոլորիս։ Կհանդիպենք վիդեոյում, բաժանորդագրվեք և գրեք ձեր գեղեցիկ մեկնաբանությունները, սիրով պատասխանում եմ դրանց։ Բարի լույս, բարի լույս։ Բարի լույս։ Էս ուր ես դու գնում, հով։ Ուրիշ տեղ։ Ուրիշ տեղ չէ, ասա, մեր հետևորդի տուն ենք գնում։ Մեր հետևորդի տուն է։ Դե էդի դիր, ջուր չանես վրեդ, էդի դիր։ Արդեն դուրս ենք եկել, հեսա կշարժվենք, գնում ենք։ Մեկ արև ա հելնում, մեկ էլ գնում ա արևը։ Նստի Հովուլ, Հովուլին նստացրել ենք, կապել ենք, ինքը արձակվել ա։ Նստի ամրագոտին, թող կապի Սոնան։ Սոնա, բարի լույս։ Հələ հեռու քուրիկին տեսնենք։ Հեռու։ Հələ տես քուրիկը ինչ սիրուն ա։ Մազերը ինքն ա սարքել։ Հələ տեսնենք մազերդ կողք արա։ Շատ սիրուն ա, քեզ շատ սազում ա։ Դե նստի կապվի, նայ Սոնան ոնց ա կապվել։ Նայեք մեզ, մի հատ նկարեմ։ Նստիկ նկարեմ, քուրիկն էլ երևա։ Նստի։ Խի չես ուզում։ Խի չես ուզում։ Նստի կապվի։ Չի կարելի, ուրեմն քեզ իջացնում ենք տուն։ Նստի, երկար ճանապարհ ենք գնալու, չի կարելի, տեսնում ես, բոլոր երեխաները կապվում են։ Գնացինք, գնացինք, ձեռքով դե արեք։ Ոնց։ Թող Սոնան թող բացի։ Գնացինք։ արդեն հասանք Հոկտեմբերյան, Արմավիր, զանգեցինք, հասցեն իմացանք, հիմա արդեն գնում ենք, տեսա շուտով կհասնենք մի քիչ հետո։ Ասեցի կիսվեմ ձեզ հետ, որ արդեն եկանք, ոնց տեսաք ճանապարհները քանդած էր Էջմիածին եկող, ամբողջ ճանապարհը քանդած էր, սարքվում է, հանգիստ եկել ենք, բայց այս արդեն գլխավոր ճանապարհը շատ լավ է, շուտ հասնում ենք։ Այսպես արդեն Հոկտեմբերյանում ենք։ Դե ինչ, այդ հասնենք, մեզ բարի ժամանց, ձեզ էլ բարի դիտում։ Ծուխես ասում։ Ой։ Սիրուն է, չէ՞, ծաղիկները։ Էսա։ Այս ինչ գնում ենք։ Բայց շուտ հասանք, չէ՞։ Թեկուզ ճանապարհը քանդած էր, այդ մի ընթացքը երկար։ Եկանք կամաց կանի, բայց շուտ հասանք։ Հա, Սոն ջան, հոգնել ես ճանապարհից։ Չէ։ Շատ շուտ հասանք։ Դու վերջը չկապեցիր, հա, քո ամրագոտին չկապեցիր, հով։ Այ, սիրուն ծաղիկը։ Չէ։ Ժողովուրդ չեք պատկերացնի, մի հատ ոնց որ հարազատի տուն եկած լինենք, իրոքից հարազատ մարդու տուն ոնց որ եկած լինենք, էս ինչ սիրուն հայաթներ ունեն, սիրուն տուն ունեն, Սոն, հələ գնացեք ընդ նստեք, ձեզ նկարեմ։ Շատ սիրուն այդ ընդունելությունը, վայ անչափ շնորհակալ եմ, այս ջերմ հավես, նստեք նկարեմ ձեզ։ Նստեք դե, տղես, նստի, նստի քուրիկի հետ նկարեմ։ Նայ մի հատ մամայի, մի հատիկ նայ լայք դիր, մի հատիկ նայ, դե նայ։ Հա ջան, հասել ենք, չեք պատկերացնի ինչ հավես է ստեղ, ոնց որ առաջի անգամ ենք եկել, բայց ոնց որ մենք այս տան մեջ այ տենց սեր ու ջերմություն կա, սենց այն որ սենց տուն կա, որ քաշում է, այդպես տուն ենք եկել, շատ հավես է, շատ ընտիր, ջերմ ընդունելություն, շնորհակալ եմ իրենց, իրենք վլոգը կտեսնեն, այ սենց հավես։ Էսի ժամանցի տեղ է, մենք եկել ենք ստե մի հատ նկարվենք, հո, ոյ, հələ ձեռքով արա, հո։ Շատ սիրուն եք դուք։ Դե ինչ, այսենց հավես ժամանակ ենք անցկացնում, ուզեցի մի փոքր ստեղից ձեզ ողջունեմ, ասեմ, որ մեր մոտ հրաշալի տրամադրությունը, հրաշալի ժամանակ ենք անցկացնում, սիրելիներս, շնորհակալ եմ շատ։ Դե հանգիստ խմի, չթոփես վրեդ։ Բարի լուսին։ Նորից ասա, հələ չլսեցին։ Զգույշ իջի։ Զգույշ տղես։ Այստեղ ցույց եմ տալիս հրաչուհուս պատրաստած գեղեցիկ, համեղ, սիրուն սուրճի սեղանը, որի համար անչափ շնորհակալ եմ իրեն, որ այսքան սիրով ընդունեց մեզ, մեր ընտանիքին։ Այ էս ինչ սիրուն այգի ունեք, հայաթները, հələ վարդերը, շատ սիրուն ա։ Ընտիր ա։ Ստեղ հավես դուրսը, հա, սուրճի տեղ ա, ոյ, շատ սիրուն ա։ Հələ ծաղիկները, էս ինչ վարդեր են։ Օ, շատ սիրուն ա։ Շատ լավն ա ձեր հայաթները։ Վայ, սեփական տունը ուրիշ ա, էլի։ Ինչ ուզում ես ասա, սեփական տունը ուրիշ ա։ Այստեղ հավես խորովածի տեղ ա։ Մանղալը շատ սիրուն ա։ Ինչքան էլ ծաղիկներ ունեք, ես էլ եմ ուզում ծաղիկներ դնեմ ծաղկանոց, մեր հողը այդքանը տենց հարմար չի։ Այս սիրուն ծաղիկներից ինձ նվիրելու է հեսա իմ սիրելի հետևորդուհին, իմ սիրելի Հրաչուհին, հիմա ինձ ափսոսում եմ նույնիսկ, բայց ասում է, չէ, պետքա նվիրեմ, բոլորին նվիրում է, ոնց հասկացել եմ, մի հատ էս հրաշքին։ Հրաչուհիս էս ինչ սիրուն է, ափսոս ա մի քաղի։ Վայ, էս ինչ հրաշք հայացներ։ Այստեղ այսպես սիրուն ծաղիկներ կան։ Հրաչուհիս չես պատկերացնի, ես ինձ ինչ լավ եմ զգում, ոնց որ իմ հարազատներից մեկի տունը եկած լինեմ, իրոք չեմ դադարի ասեմ, այնքան լավ եմ ինձ զգում, որ իրոք ընդունելությունը, ջերմությունը, մարդու այն ամեն ինչը պարզ զգացվում է, նույնիսկ այդ կոմենտարյաների ու բաների միջոցով, ու հիմա ես համոզվեցի ու շատ երջանիկ եմ, որ մենք ծանոթացանք այս սենց հրաշք ընտանիքի հետ, շատ երջանիկ եմ, թող շարունակական լինի։ Ոյ, շատ սիրուն ա, ես երբ եմ ունենալու սենց ծաղիկներ իմ հայաթում։ Հələ նայեք, հով հələ պահի։ Աստեղ հոլանդական վարդեր են։ Հա ջան։ Հոլանդական վարդեր։ Հերիքա։ Երես արդեն շորտ տարբերակը կտեսնեք, այնտեղ ավելի մանրամասն եմ ասում, ստեղ էլ մի հատ ասեմ, Հրաչուհիս, իմ սիրելի հետևորդուհիս, մի հատ այսպես գեղեցկությունը, հələ մի հատ սրա շքեղությունը։ Այս ծաղկեփնջի մեջ լիքը սեր, ջերմություն, ամեն ինչ կա այս, որ իրանք այսպես մեզ ընդունեցին հարազատի նման իրենց տանը, մենք էլ մեզ այդպես զգում ենք, շնորհակալ ենք շատ։ Այսպես լավ մարդկանց ճանաչելու, ձեռք բերելու համար իմ կյանքում։ Ես այնքան ուրախ եմ, որ իմ ճանապարհին սենց լավ մարդիկ են ինձ հանդիպում։ Աստված գիտի ինչ է անում, շնորհակալ եմ շատ։ Դե ինչ, մենք անջատենք, մեր լավ ժամանակ անցկացնենք, վլոգը դուք կվայելեք։ Սոն ջան, քեզ լավ ես զգում ստե բալես։ Հələ մի քանի խոսքով քո կարծիքը ասա։ Շատ լավ տեղ է, շատ շնորհակալ եմ, շատ լավ ու բարի մարդիկ են, Հրաչուհի Տոտան մանավանդ։ Եղավ արևս։ Ահա, հովոլներ իրան զգում է, ինչպես իրա տանը, բոլորս ենք զգում, բայց տեղավորվել է։ Սիրելիներս, տվել եմ Սոնաս նկարի, իր սիրունությունների մեջ, բայց ես հիմա այս ուզում եմ ցույց տամ այս պուպուշիկներին։ Վեր, Սոնա, մոտիկ վեր, թող այսենց հատիկ-հատիկ երևա։ Ես ուզում եմ այս գեղեցկությունը փոխանցեմ։ Սոն, վարդերը երևում է բալես, հա։ Այսենց փոխանցեմ, ին վրա էս պահի, ինձ թվաց ծաղիկները չի երևում, մի հատ նայեք։ Տարբեր հատիկ-հատիկ քաղել է, ամեն մեկը յուրովի գեղեցիկ ու սենց չքնաղ էլ էստեղ։ Մի հատ նայեք էս գեղեցկությանը։ Մի հատ ստեղ նայեք։ Վայ, էս մեկը կոտրվել։ Շատ սիրուն է։ Բայց ոչինչ, կտանենք առանձին պուճուրիկ կդնենք։ Էս մեկը կողքից երկու հատ էր այսպես կպած, պոկվեց, ոչինչ։ Մի հատ էլ նայեք։ Սոն պահի ներքև սենց, այդպես բալես։ Այսենց բուկետս հավաքեմ։ Հրաչուհիս ամեն ինչի մասին մտածել է, նույնիսկ թուղթն է բան արել։ Նայ, պահի սենց։ Երևում է վարդը։ Վարդերն երևում է բալես, ես ուզում եմ ծաղիկները հիմա այսենց հատիկ-հատիկ երևա։ Շատ սիրուն է։ Վերջն է, սենց գեղեցկություն։ Վարդերը իմ սիրելիներն են, իմ ամենասիրելիները և կակաչները, ծաղիկներ, բոլորն էլ սիրում եմ, շատ սիրուն են։ Վերջ։ Նայեք, հա։ Էսի հիմա այսպես մի հատ կփաթաթենք։ Ինչքան շատ են ու սիրուն։ Հələ նայեք իմ Հրաչուհին ամեն ինչի մասին հոգ ա տարել։ Այսենց։ Հələ Սոնա, բեր, բեր մոտիկ մի հատ այսենց։ Շատ Կամաց։ սիրուն է։ Այսենց։ Ինձ էլ հետ է իմ աղջիկ, ես հիանում եմ։ Հիացած եմ ես այս վարդերով։ Շատ անուշ են։ Վերջն է։ Շատ սիրուն է։ Սիրուն է սա։ Շատ։ Սիրուն ծաղիկներ են ստացել։ Շատ սիրուն է։ Էլի ես բերում, հերիքա։ Հրաչուն մի նկարի արևս, Հելենակ։ Հերիքա, Հրաչուիս, հերիքա։ Գնացինք, թե չէ, ես ամբողջ վարդերը այգու կպոկի։ Դա ավանջատի սոն։ Արի բարձրացի տղես։ Ոչինչ, Հրաչուիս։ Հա։ Գնացինք տղես։ Գնա։ Մի ոռի օրևս, արի։ Գնա լեգոներովդ խաղա, գնա։ Սիրելիներս, հələ մի հատ ստեղ նայեք, իմ սիրելի Հրաչուին, այն որ հաստատ պետք չէր, ես ինձ նույնիսկ վատ եմ զգում, բայց այս սենց սիրով արված Հրաչուի, սրա կարիքը չկար։ Այստեղ մի հատ նայեք, Հովոյին ու Սոնուլին, էսի Սոնայի համար է, շատ սիրուն է, սրտիկս։ Վայ, վերջն է, հələ ստե նայեք։ Հրաչուի ջան, շատ շնորհակալ եմ, սրա կարիքը իրոք չկար, բայց շատ շնորհակալ եմ, շատ սիրուն նվերներ ա, սիրով կօգտագործենք, անչափ շնորհակալ եմ, արևս։ Շատ Հրաչուիս, գիտեմ, որ այն որ սիրով այս սենց արել ես, դրել ես մեր համար, մենք է սիրով կօգտագործենք։ Շատ սիրուն էր, շատ ապրես։ Սիրելիներս, մեր հրաշալի օրը Հրաչուենցս տանը ավարտվեց։ Այնքան արագ անցավ ժամանակը, նույնիսկ չնկատեցինք։ Անչափ շնորհակալ եմ այսպիսի ջերմ ընդունելության, ջերմ վերաբերմունքի համար, անչափ շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Այնքան հաճելի ժամանակ ունեցանք։ Նորից եմ ասում, ոնց որ եկած լինեինք 1000 տարվա հարազատի տուն, այդպես լավ զգացինք մեզ։ Շնորհակալ ենք իրենց լավ ընտանիքին, այդքան լավ ընդունելության համար։ Հրաչուս ընտանիքը յուրահատուկ օրինակելի մարդիկ էին, ընտանիք էին, մի խոսքով շնորհակալ ենք շատ բոլորին։ Երեխաներն էլ իրենց շատ լավ զգացին։ Հա, Սոն ջան, հավես էր։ Ով հավես էր։ Այո։ Երջանիկ, ուրախ վերադառնում ենք տուն։ Մեզ էլ բարի ճանապարհ, գնանք հասնենք մեր տուն ու անցնենք մեր անելիքներին։ Շնորհակալ ենք շատ։ Ինչ լավ փողոցով մտանք։ Շատ սիրուն բանը, տեղը։ Հավես թաղամասը։ Փաթեցիր դու տղես։ Սիրուն ծաղիկները։ Ծաղիկները, որ էս գազրագույն ծաղիկները։ Դե մտնայ որ չխառնի։ Գնա հետ նստի։ վերադառնում ենք, համարյա շուտով կհասնենք, ուզում եմ կիսվել այն տպավորությունով, որ մենք ունեցանք։ Ուզում եմ ասել, թե ինչքան տպավորված էին երեխաները, Հովուլն ու Սոնան, որ անդադար թե ճանապարհին, թե տուն ենք հասել, անդադար կրկնում էին, թե իրենց ինչ լավ զգացին, ինչ լավ տուն էր, ինչ լավ մարդիկ էին, պատկերացրեք, փոքրիկ երեխաներ, բայց զգացին մարդկանց վերաբերմունքը, ջերմությունը, սերը, անդադար տուն էլ ենք հասել, Հովուլը իր հերթին, Սոնաս իր հերթին, ասում են, որ շատ կուզեին մնային, շատ լավ էր, շատ լավ մարդիկ էին, պուճուր երեխաներ են, բայց գնահատել ու որ սենց ոգևորվել էին անչափ նման վերաբերմունքի համար մեզ ու իրենց, ու այսպես շատ-շատ հաճելի էր, շատ լավ էր ամեն ինչ, շատ գոհ ու շնորհակալ ենք մենք Հրաչուենցս, որ այդքան լավ տպավորվեցին երեխաներն էլ և մենք էլ մեր հերթին։ Դե ինչ, սիրելիներս, այսպես մեր համար շատ հրաշալի, գեղեցիկ օր ունեցանք, շատ հրաշալի մարդկանց հետ ծանոթացանք, անչափ շնորհակալ ենք ընդունելության, ջերմության, սիրո և այս գեղեցկության համար, որ նվիրեցին ինձ։ Շատ-շատ անչափ գնահատում եմ Հրաչուս մարդ տեսակը, շնորհակալ եմ իրեն մարդ տեսակի համար, շնորհակալ եմ այս գեղեցիկ օրվա ու լավ հիշողության համար, որ միշտ կմնա ինձ, իմ ու իմ ընտանիքի մոտ։ Անչափ շնորհակալ եմ, ցույց եմ տալիս այս գեղեցկությունը, նվերները, կարիքը չկար, բայց սիրով արված, այն որ չես էլ կարող չվերցնել նվերներեն, անչափ շնորհակալ եմ, ինչքան քիչ բան ա պետք մարդկության, պարզության, ջերմության, սիրո և երջանիկ լինելու համար, մարդկային շփման համար, ընդամենը պետք է ազնվություն, պարզություն, սեր և հարգանք։ Ձեզ բարի դիտում, բաժանորդագրվեք, դիտեք մեր վլոգները, խնդրում եմ տարածեք իմ ալիքը, որպեսզի էլ ավելի շատանաք այս սենց լավ ու բարի հետևորդներով։ Սիրում եմ բոլորիդ, սիրում եմ ձեզ Հրաչուհիս ու անչափ գնահատում եմ, որ ճանաչեցի ձեզ նման լավ ընտանիքի։ Դիտեք վլոգը, վայելեք։ Ես հետո էլի առանձին վլոգ ունեմ, ծաղիկներն եմ դասավորում, դա էլ առանձին վլոգ կտեղադրեմ, որպեսզի դիտեք։